մակաբույծներ կամ անկոչ հյուրեր, վնասակար ինֆեկցիոն հարուցիչներ, մանրեներ, այսօր դա մի ակտուալ թեմա է, որոնք իրականում շատ թույլատրում են մեր իմունային համակարգը եւ ազդում մեր ամբողջ ինքնազգացողության անկամ դրամատրության նյարդային ֆոնի վրա։ Ինչպես հասկանալ, ունեք արդյոք որ օրգանիզմում մակաբույծներ թե ոչ։ Այժմ ես կտամ մի քանի հետաքրքիր ուղղություն, որպեսզի պատկերացնեք։ Եթե կան օրգանիզմում, օրինակ, աղեստամոքսային խնդիրներ, դրանք կարող են արտահայտված լինել վկնացության, գազերի, այլոց գխտոցների, ստամոքսային խնդիրների ձևով, լուծի, փորկապության, քրոնիկ սրտխառնոցային երևույթների, երկյամնատարածված սիմպտոմներից բերանից ջուր գնալ, նյարդային վիճակ, ատամների կրճտոց, կամ մարսողական այն քիչ շարքը, որը ես թվեցի, հավանական է, որ ձեր օրգանիզմում կան մակաբույծներ։ Մակաբույծները կարող են լինել ինչպես խոշոր ճիճային հարուցիչների ձևով, այնպես էլ կարող են լինել մանր միաբջիջներ, որոնք զուգորդում են սնկեր, բակտերիաներ, արիների պատերին ապրող միկրոֆլորա, որը խախտվում է հենց միայն խոշոր մակաբույծի կամ ստրեսի պայմաններում կամ իմունիտետի անկման վիրուսի ախտահարելու հետևանքով եւ ավելի սրում ձեր ներքին խնդիրները։ Այնուհետև թունավորում է արտադրվում այդ մակաբույծների կողմից, որը կարող է ներծծվել արյան մեջ եւ ազդել գլխուղեղի աշխատանքի վրա, արտահայտվել սպազմերով, գլխացավերով, գլխապտույտներով, ճնշման տատանումներով, ըստ որում տարիքային տարբեր խմբերում տարբեր ձևով է դա արտահայտվում։ Քրոնիկ հոդացավերը, նյարդային լարված վիճակները, սրտխփոց հեվոցները, մեր ընդհանուր թուլություն, հոգնածություն, քաշի նվազում կամ հակառակ ավելացում, ահա այն քիչ շարքը այն սիմպտոմների, որոնք կարող են մատնանշել, որ ձեր օրգանիզմում մակաբույծները ազդել են ձեր նյութափոխանակության վրա։ Որպեսզի ավելի լիարժեք ինֆորմացիա ստանաք, արդյոք կան մանրեներ, արդյոք կա մնացորդային թունավորում, եթե անգամ դուք կատարել եք բուժումներ, խորհուրդ եմ տալիս անցնել օգտվել մեր հետաքրքիր իրիդոսկրին թեստավորումից, որը անցավ ոչ ինվազիվ մեթոդ է եւ ցույց է տալիս 24 օրգաններում տարբեր մանրեների թողած տոքսիկացիոն մակարդակը, ինչպես նաեւ ձեր նյութափոխանակության պատկերը, թթվազնի քանակի, հատկապես գլխուղեղ, ծայրամասեր, ներքին օրգանների վրա հոսքը, նաեւ կարևոր միկրոէլեմենտար տարբեր նյութերի առկայությունը կամ նրանց դիֆիցիտ ձեր օրգանիզմում, որը նույնպես կապված է մակաբույծների կողմից ոչ ճիշտ յուրացման հետևանքով։ Եվ դուք խմում եք վիտամիններ, կալցիում, դ-վիտամին եւ այլեւս միևնույն ունեք խնդիրներ, թույլ եք, այսինքն ինվերը նշած բոլոր սիմպտոմները գրեթե առկա են եւ դուք չեք իմանում ինչ մասնագետի դիմեք, ինչպես մաքրվել դրանից վերջնական։ Ահա հատուկ անհատական ծրագրերի կազմում, ըստ հետազոտության արդյունքների, կարող եք սիրով ձեզ դիմավորել տալ համապատասխան ուղղություն։